Ես ուրիշ մարդ եմ, Մայան ուրիշ։ Ելդ կտրի։ Խնդրում եմ, արի մաման քեզ տեսնի։ Էլ ինձ չզանգես։ Այդքին ինձ չի հետաքրքրում, մեռնում է թող մեռնի։ Ամուսինը հավանել է, պրծավ գնաց։ Տղեդ հավանել է, էլ ինչ ես ուզում։ Չհասկացա։ Եկել ես այս տուն, ուրեմն այս տան դրվածքով պետք է շարժվես։ Դու այստեղ ինչ ես անում։ Զգուշ կընկնես։ Ընտանեկան պատմություններ դիտեք Ֆորտունայի եթերում երկուշաբթի 8:00-ից 17:25-ին։